պարոն Խաչատրյան համեցեք։ Ես ուղղակի ուզում եմ հիշեցնեմ, այս կետի հետ կապված 4 աշխատակից 2 միլիոն դրամի պարգևավճար։ Ես հասկանում եմ, որ իհարկե ծանր ժամանակ է եղել, COVID ենք ունեցել, պատերազմ ենք ունեցել։ Բայց ես բառացի կարդամ, լավ, փորձաշրջան անցնող նորանշանակ աշխատակիցների աշխատանքները համակարգելու համար թվով 4 աշխատակից օրենքի խախտումով պարգևատրվել են։ Այսինքն այդ մարդիկ պրակտիկանտների կամ չգիտեմ նոր ընդունված աշխատողների աշխատանքներն են համակարգել։ Եվ դրա համար վերջացնեմ հարցս հետո, դրա համար դուք օրենքի խախտումով մարդկանց պարգևատրում եք։ Ավելին ասեմ, ասում եք, հա, օրենքը խախտել ենք, բայց քանի որ այդ մարդիկ արժանի են, վճարել ենք։ Այսինքն նախարար, պետական բարձրաստիճան պաշտոնյա կրթությամբ իրավաբան ասում է, հա, օրենքը խախտել ենք, որովհետև պետք էր։ Միգուցե եթե պետք էր, դիմեիք ավել աշխատավարձի ֆոնդս հատկացնեի, ոչ թե արդարացնեիք օրենքի խախտումը։ Հիմա շարունակեմ։ Այլ հարց. Հ կառավարության եւ այլն սոցիալապես անապահով եւ առանձին խմբերի անձանց բժշկական օգնություն ծրագրից 70 միլիոն դրամ պակասեցվել է եւ ուղղվել է դրամական խրախուսումներ հատուկ վճարներ հոդվածին։ Այսինքն սոցիալապես խոցելի անձանց բժշկական ծառայությունները նվազեցրել եք, որպեսզի ստանաք դրամական խրախուսում։ Սա ի՞նչ անշանական, խնդրեմ սա բացատրեք, որը իմ համար քաղաքական առումով սա ընդհանրապես անընդունելի է, նմանապես եւ ձեր պնդումը, որ ա օրենք ենք խախտել, բայց արժանի էր եւ վճարել ենք։ Եվ երրորդ հարցը, չեմ հասկանում, ինչի է COVID-ի համար վճարել պահպանման ծախսերից, ինչի դա համար առանձին, իդեպ դա արել եք դիֆերենցացված, հասխիկի համար առանձին ինչքան հասկացա տող եք բացել, պետ պատվերում մնացածներին նայել եք պահպանման ծախսից, ինչու, որն է դրա տրամաբանությունը։ Եվ էլի մի պնդում արեցիք, որ ժամանակավոր պաշտոնակատարի գործառույթներն իրականացվել եւ դրա համար գործակիցները փոխվել են։ Խնդրեմ նշեք կոնկրետ դանդ, որ աշխատողներն են եղել եւ արդյոք նրանց պաշտոնի անձնագրի մեջ փոխարինումը նախատեսված եղել է։ Շնորհակալություն։ Փորձեմ անդրադառնալ հերթով ձեր բարձրացած հարցերին։ Նախ COVID-ի ֆինանսավորման հետ կապված, ինչու է երկու մեխանիզմ կիրառվում ֆինանսավորման, նշեմ, որովհետև մենք ունենք կենտրոններ, որոնք որ ամբողջովին նվիրված են COVID-ի ուրեմն ծառայություններն են իրականացնում, նրանց գործառույթները վերապրոֆիլավորվել են։ Այդ կենտրոնները ֆինանսավորվում են պահպանման ծախսով, եւ նորից կրկնեմ, երբ որ COVID-ի մենք ունենում ենք պիկեր, երբ որ այս հենց COVID կենտրոնները այլևս չեն կարողանում ապահովել կարիք ունեցող պացիենտների հոսքը, մենք ներգրավում ենք նաեւ այլ բժշկական կազմակերպություններ, որոնք որ ոչ թե ամբողջովին վերապրոֆիլավորվում են, այլ անհատական case, այսինքն մեկ պացիենտի հաշվարկով մահճակալներ ավելացնում են, բաժամունք ավելացնում են եւ սպասարկում են։ Այստեղ որևէ տարօրինակ կամ որևէ, չգիտեմ, հարց չկա, չի կարող լինել, եւ հետագայում էլ եթե մենք ունենանք դեպքեր, երբ որ COVID կենտրոնները եւս չբավարարեն մահճակալների իրենց կարողություններով, մենք ներառելու ենք նաեւ այլ բժշկական կենտրոններին։ Հաջորդիվ ուրեմն ներկայացնեմ ձեզ պաշտոնական ժամանակավոր պաշտոնակատարների հետ կապված անձնագրի պաշտոններում, կխնդրեմ, որ Տիկին Նացականյանը կոնկրետ դեպքերով նշի, այս պահին չեմ կարող ասել կոնկրետ որ աշխատակցի որ անձնագրային պաշտոնի անձնագրումներ արված է թե չէ, գնայինք կդիդարկենք եւ կներկայացնենք։ Եվ հաջորդիվ հարցը պարգևատրումների հետ կապված, ուրեմն այո, որևէ
այստեղ խնդիր չենք տեսնում կամ օրենքի կամ ընդհանրակարգի խախտում չկա, որ պահպանելով որոշակի ծրագրերի արդյունքային ցուցանիշները, ուրեմն խնայված միջոցները ուղղվել են ուրեմն աշխատավարձային ֆոնդին, ու նորից կրկնեմ, այո, թե կապված COVID-ի, թե պատերազմի եւ հետ պատերազմական ընթացքում, ուրեմն նպատակահարմար ենք գտել մեր աշխատակիցներին պարգևատրել։ Շատ լավ, այսինքն ուզում եք ասեք, որ ամենախոցելի խավից գումարը, այդ ծագրից գումարը վերցնելը եւ ուղղել պարգևավճարներին, նույնիսկ եթե օրենքը դա թույլ է տալիս, դա ճիշտ է։ Եթե դրան եք գնում, խնդրեմ նշեք, որոնք են եղել արդյունքային ցուցանիշները, որոնք են արդյունքը, ինչն է այսօրվա կամ այսօրվա չասը մետորվա դրությամբ արդյունքային ցուցանիշների կատարողական մակարդակը, եւ ինչով է պայմանավորված եղել, որ դոնգդանք պահպանել եք, այսինքն սխալ պլանավորում եղել թե չէ, եւ եթե հավելացեն հավելյալ ռեսուրսներ, արդյոք մենք չունենք սոցիալապես անապահով այլ հիվանդ, այլ պացիենտներ, որոնց ուղղակի քանակն էր կարելի մեծացնել, լավ, ինչ հետևանք է առաջացել այս փողը, անապահով խավերից փողը վերցնել եւ պրեմիա բաժանելը, եւ երկրորդը, խնդրեմ, ինքնին հստակ ասեք, այդ մարդկանց, լավ, որ պատասխան ենք սպասում, հետո կարձագանք է, լավ, որովհետեւ եթե այդ մարդկանց պաշտոնի անձնագրով նախատեսվում է փոխարինողը, այսինքն այդ մարդը լրացուցիչ որևէ բան չի անում, իմ համար անհասկանալի է ձեր այս պնդումը, որ քանի որ ժամանակավոր պաշտոնակատարի խնդիր է եղել, մենք իրան ավել վճարել ենք, որովհետև իր բազային աշխատավարձը արդեն ենթադրում է փոխարինել, հետաբար ինքը ավել որևէ բան չի արել, եւ նաեւ խնդրեմ վերջերջի անդրադառնալ նաեւ առաջին հարցին, այսինքն մարդ, որը 4 պրակտիկանտի կուրացիա է արել, 2 միլիոն ավել պարգևատրում է ստացել, 4 պրակտիկանտի կուրացիայի համար 2 միլիոն պարգևատրում են տալիս։ Նախ ես ասեմ, որ աշխատակիցները 4-ն են եւ մեկ մարդ մի նշեք։ Խալվեցի, այո, այսինքն թեկուս 5։ Աշխատակիցները 4-ն են, այո, համակարգել են այն խմբերը, որոնք որ աշխատանքներ են իրականացրել, եւ այստեղ չեմ հասկանում, ինչու՞մն է ձեր այսպես էմոցիոնալ վերաբերմունքը դրան։ Պարգևատրել։ Եվ դա դրան նորմալ է վերաբերվում, այ էմոցիոնալ պորտքումը դրանով է պայմանավորված։ Իրավաբան նախարն ասում է, օրենքը թույլ չի տալիս, բայց ես լավ եմ արել, որովհետեւ գտել եմ, որ իրանք արժանի են։ Նշանակում է ձեր տեղակալը կարողա նույնը անի, հիվանդանոցի սանիտարը կարողա նույնը անի։ Նույն բանը կարող եք ասել, Կխնդրեմ նախ չխեղաթուրել են ինչ որ ես ասում եմ։ Գիտեք, հենց հաշվեք, քննության էությունը դրանումն է, որպեսզի բացահայտվեն այն բաց թողումները, որոնք որ գուցե եղել են, եւ դրանց արդյունքում բարելավեն ուրեմն մեր աշխատանքները։ Հաջորդիվ ձեր ներողություն, երևի դիգին նացականյան, բացատրեք բանի հետ։ Հա, չէ, ես լրացնեմ հետո։ Ուրեմն ժամանակավոր պաշտոնակատարները հիմնականում վերաբերել են այն դեպքերին, երբ որ բաժնի վարիչը փոխարինել է վարչության պետին, սա նշանակում է, որ նա չէր կարող ուրեմն այդ աշխատանքը փաստացի արդեն իսկ կատարել։ Ուստի բաժնի վարիչը չի կարող ամբողջ վարչության աշխատանքները արդեն իսկ փաստացի ունենալ իր կատարման գործառույթների մեջ, եւ ձեր նշած պարագան, որ որևէ ձևով չի տարբերվել նրա աշխատանքը մինչև ժամանակավոր պաշտոնակատար լինելը, տեղին չէ, բայց տիկին Մնացականյան կբացատրեք։ Թույլ տվեք ավելացնել, կոնկրետ գլխավոր բաժնի գլխավոր մասնագետը հրամանով կատարել է բաժնի պետի պարտականությունը, դա ոչ թե փոխարինել է, այլ լրացուցիչ նրա վրա դրվել է լրացուցիչ պարտականություններ, եւ նրա աշխատավարձը սահմանվել է բաժնի պետի դրույքին համապատասխան։ Դե բնականաբար մենք հաշվեկնության ընթացքում դա արձանագրվել է, մենք ընդունել ենք դա, եւ այդ բոլոր անհամապատասխանություններ արդեն իսկ շտկված են, եւ ով որ փոխարինող էր, պարտականություններ կատարող անձիկ են, արդեն իսկ զբաղեցնում են տվյալ պաշտոնները։
Ինչ վերաբերում է 4 անձին, ովքեր են, դրանք դա օրենքի քաղցարարության մասին օրենքի պահանջն է, որ Գիմնաստիկա ներողություն եմ խնդրում, այսինքն բաժնի մասնագետի պաշտոնի անձնագրում ֆիքսված չէր, որ բաժնի պետի բացակայության պարագայում ինքը պետք է լինի ժամանակավոր պաշտոնակատար։ Ես պարզաբանում, ոչ թե բացակայության դեպքում, ընդհանրապես թափուր պաշտոնի դեպքում։ Բացակայության, պարզ թափուր։ Այսինքն իր պաշտոնի անձնագրում չի նախատեսվել, որ նախատեսված չի, որ ինքը պետք է լինի ժամանակավոր պարտականությունները կատարի, այսինքն լրացուցիչ պարտականություններ է դա նրա վրա դրվում։ Իսկ ինչ վերաբերում են 4 աշխատողներին, որոնք վճարվել է հավելավճարներ, դա քաղցարարության մասին օրենքով է սահմանված, որ այսպես ասած, նոր պաշտոն զբաղեցնող անձանց, երբ որ համակարգողներ են դրան կոչվում, փորձաշրջանից հետո նրանց պարգևատրվում է։ Դա օրենքի պահանջ է, որ մենք պարտավոր ենք դա անել։ Իսկ ներողություն եմ խնդրում, այդ դեպքում այդ պարտավորությունը ում վրա է դրված, ում պաշտոնի անձնագրումը նկարագրված, որ բաժնի ղեկավարի բացակայության դեպքում պիտի… Դա օրենքով դրված է, այսինքն գործատուն, գլխավոր քարտուղարը պետք է հրամանով պարգևատրի այդ համակարգողին։ Պարգևատրելու մասին չի խոսքը։ Բաժնի ղեկավարի հաստիկը թափուր մնալու կամ նրա բացակայության դեպքում ում վրա է պարտականություն դրած, ում որ պաշտոնի անձնագրով է դրված, որ այսինչ գլխավոր մասնագետը, այսինչ մարդը պիտի լինի ժամանակավոր պաշտոնակատար, մինչև որ հաստիկը համալրվի։ Չէ, դա առանձին հրամանով դրվում է գլխավոր մասնագետի կամ այլ մասնագետի վրա, նոր հրամանով, լրացուցիչ հրամանով դա այդ պարտականությունը դրվում է։ Հետո նոր մրցույթով կարող է տվյալ անձը զբաղեցնել պաշտոնը կամ այլ անձ մրցույթային կարգով։ Պանզենյալը, ես մի փոքր բացատրեմ, ինչ է… Այսինքն, տեսեք, օրինակ, չգիտեմ, ազգային ժողովում հանձնաժողովի նախագահի բացակայության դեպքում, հանձնաժողովի նախագահի տեղակալը պարտավոր է փոխարինել տեղակալին, նախագահին կատարելու նրա գործառույթները, իսկ այդ պարտավորությունը հանձնաժողովի նախագահի տեղակալի վրա դրված է սկզբանը, կարծում եմ, ենթադրում եմ նույն ձևով էլ այլ կառուցվածքային ստորաբաժանումներում տեղակալը կամ ինչ-որ մեկի վրա պարտավորություն է դրած փոխարինելու ղեկավարին նրա բացակայության դեպքում, ի սկզբանե աշխատանքի ընդունվելու պահին այդ անձը պետք է իմանա, որ ղեկավարի բացակայության դեպքում այդ պարտավորությունը ինքը ունի։ Հիմա այս դեպքում ով է եղել այդ անձը, որ փոխարինող պետք է լիներ, կամ այդ նույն անձնը, թե չէ, ում վրա դրվել է այդ պարտավորությունը։ Հարցը այստեղ է, իսկ պարոն Խաչատրյանի հարցը։ Ուղղակի քաղցարարության մասին։ Ես ավելացնեմ, ուղղակի պարոն Զեյնարյանի ասածը, շատ ճիշտ ես էլ այն օրինակն ուզում բերեմ։ Քանի որ իմ պաշտոնի անձնագրի մեջ ենթադրվում է, որ երբ պարոն Պապուանը ինչ պատճառներով չի կարողանում նիստ տվել, չի կարողանում, մարդսակուրտ է գնացել մարդը, ես եմ փոխարինում, ես դրա համար արդեն 30,000 դրամ աշխատավարձ ավել եմ ստանում։ Հետևաբար, երբ պարոն Պապուանը գնա արձակուրդ, ես իրան փոխարինը, ես չեմ կարող միատել դրա համար փող ստանամ։ Եթե կարելի է, ուրեմն քաղցարարության պաշտոնի անձնագրով, տվյալ քաղցարողի, այո, պաշտոնի անձնագրով սահմանված է բացակայության դեպքում փոխարինում է տվյալ անձը, բայց դա ոչ թե բացակայություն է, այլ թափուր հաստիք է համարվում, դրա համար դա առանձին հրամանով պարտականություններ դրվում է, դա փոխարինել չէ, դա պարտականություններ սահմանել է։ Պատկերացրեք, պարոն Պապուանը դարձավ նախարար, լավ, և 20 օր ատևում, 10, ինչ-որ մի 20 օր ատևում, մինչև ազգային ժողովը գումարվի, և ազգային ժողովը ընտրի նոր նախագահ, որը դոնթի բանաձևով քաղ պայմանագրին է վերագրված, լավ, այդ 20 օրվա ընթացքում ես ի պաշտոն է կատարել եմ այդ պարտականությունը, ես այդ 20 օրվա համար, երբ պաշտոնը թափուր է մնում, ավել փող ի՞նչ տրամաբանության պիտի ստանա։ Այլ հարցեր կան։ Եվ Դևկին Ղավանեսյան, վերջի ասնասն պետք է ավելի դուրս գամ։ Եթե դուք ասում եք, այո, փորձակնություն նրա համար, որ մենք մեր սխալների վրա սովորենք, ես լիովին ձեր հետ համաձայն եմ։ Բայց սխալների վրա սովորել չի նշանակում պնդել, որ այո, օրենքով դա թույլ չէր տրվում, բայց քանի որ արժանյա, ես իրան պարգևատրել եմ։ Շնորհակալություն։